տիկին Գալստյանի կենսագրությունը ներկայացնելիս կարծես կենսագրությունից մի կետ եք բաց թողել, որ նա կոմսոմոլի քարտուղար է եղել։ Եթե այդպես է, ինչու է այս կետը բաց թողնվել, որովհետև դա հանրային քաղաքական կյանքում մարդու էլի ինչ որ մի նշանակալի իրադարձություն է։ Երկրորդը, երեկ դեռ հայտնի չէր, որ տիկին Գալստյանի թեկնածությունը պետք է առաջ քաշեք։ Ես երկու դրվագ նկատեցի իր մասնակցության, որը կուզեմ մի հատ քննարկենք միասին։ Տիկին Երեմյանը դուրս է գալիս ելույթի եւ դիմում է տիկին Գալստյանին, տիկին Գալստյանը արհամարհական կերպով բաժակը վերցնում է եւ դուրս է գալիս դահլիճից, այն դեպքում, երբ որ տիկին Երեմյանը դիմել էր իրեն եւ իրեն էր պատասխանում։ Երկրորդ դրվագը տիկին Թագուհի Ղազարյանի դեպքում էր, երբ որ էլի տիկին Թագուհի Ղազարյանը դիմեց տիկին Գալստյանին, եւ տիկին Գալստյանը նույն արհամարհական վերաբերմունքով ֆռաց եւ սկսեց զրուցել տիկին Աննա Գրիգորյանի հետ։ Հիմա այս հանձնաժողովը մի քիչ սպეციფიկ է, որտեղ մարդիկ պետք է հարաբերակցվեն երևի այլ մակարդակում եւ ինքն էլ որպես թեկնածու եւ նաեւ եթե ընտրվի հանձնաժողովի նախագահ, պետք է փորձի որոշակի ներդաշնակություն ստեղծի հանձնաժողովում, որ եւ իր խոսքը անցնի եւ որոշումներն ընդունվեն։ Հիմա մի մարդ, ով այսպիսի վերաբերմունք ունի իր գործընկերներին, կարող է լինել հանձնաժողովի նախագահ։ Պարոն Հարությունյան, նայեք, իրականում սա քաղաքական հարթակ է։ Քեֆի սեղանի շուրջ չենք նստած, որ մեկը կենաց է ասում, երեք հոգի չեն լսում, մենք էլ համարենք, վայ, արհամարհեցին, այդ կենացը չլսեցին։ Քաղաքական կեցվածք է, որևէ կոպիտ խոսք չի հնչում։ Հիմա ես էլ, օրինակ, այս դահլիճում մարդիկ կան, որոնց ուղղակի ֆիզիկապես չեմ ցանկանում լսել եւ դուրս եմ գալիս դահլիճից։ Ինչ վերաբերում է Լիլիթ Գալստյանի Կոմսոմոլի Երևանի քաղկոմի բաժնի վարիչ լինելու հանգամանքին, իրականում կենսագրությունը շատ մեծ էր, այս կենսագրությունը եմ կարդացել, բազմաթիվ դրվագներ զեղչել եմ։ Պարոն Հարությունյան, նայեք, եթե դուք ծնված չլինեիք 79 թվականին, օրինակ ծնված լինեիք 69, 70 թվականին, բնականաբար դպրոցական կյանքում կարող է լինեիք կոմսոմոլ, վստահաբար լինելու եք կոմսոմոլ, ենթադրում եմ դպրոցում լավ եք սովորել, կարող է լինեիք կոմսոմոլի քարտուղար։ Օրինակ ես մեր դպրոցի կոմսոմոլի քարտուղարն եմ, բայց այդ չէր խանգարում բազմաթիվ հարցերում լրիվ ուրիշ գիծ ունենալ։ Հիմա տիկին Գալստյանը, տարիքը չենք ասում, ընկեր Լիլիթ, քանի որ տիկին Գալստյանը ակտիվ հասարակական գործունեություն է ծավալել, բնականաբար այդ պայմաններում հայտնվել է եւ շատ կարեւոր է։ Այսինքն, ասեմ, եթե չգիտեք, այդ ժամանակ դա շատ կարևոր պաշտոն էր։ Ի դեպ ասեմ, 89 թվականի Երևանի քաղկոմի պլենումն եմ հիշում, որին տիկին Գալստյանն ներկա էր, որտեղ Արցախի հարցով հակառակ որ կոմսոմոլ էր բաներ, բանաձևեր են ընդունում։ Ամբողջ այդ պլենումը վերածվեց Արցախի հարցի։ Եվ այդ առումով արտառոց բան չկա։ Բայց քանի որ այստեղ եմ, ձեր հարցին եմ պատասխան, չեմ կարող չտրվել գայթակղությանը եւ անդրադառնալ։ Երեկ դուք մի դարակազմիկ բան եք ասել։ Դուք ասեցիք, դե համալսարանում հոգաբարձուների խորհրդի նախագահան թողեցինք Գրիգոր Մինասյանին, բայց հետո տեսանք, որ վերցնում են, դրա համար մենք որոշեցինք վերցնել։ Բուհերը տեսաք, բուհերը վերցրեցիք։ Ընդ որում ավելին ասե, հանգուցյալ Արամ Սիմոնյանին գրեթե սրտի կաթվածի հասցրեցիք, որտեղ ուզում էիք ռեկտոր էլ փոխել։ Ոնց որ բազմաթիվ ռեկտոր փոխեցիք։ Հետո ասեցիք, լավ է, դատավորները ոնց որ ինչ որ բան են, ալաբուլ են, եկեք դատավորներին վերցնենք, դատարանները վերցնենք։ Եկաք, եկաք, եկաք 26 թվին, մեկ էլ ասիք, այս ընդդիմությունը ոնց որ ուզում է կեղծի ընտրությունները, խի թողենք իրանք կեղծեն, եկեք մենք կեղծենք, պրծնենք։ Շատ ժելեզնի տրամաբանություն։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Պարոն Մանուկյան, ուրեմն նույն կոմսոմոլը եղել է նաև 90-ականներին, Հանրապետականի, ՀՀШ-ի եւ մյուսների տեսքով։ Դուք անդամագրվել եք կամ դաշնակցել եք այդտենց կազմակերպությունների։ Ես չեմ դարձել։ Դա իդենտիկ նույնն էր եւ դժվար թե 80-ականներին կամ 70-ականներին կոմիտական դառնա։ Երկրորդը, ձեր ասածի հետ կապված մի անեկդոտ կա։ Մի հարբած տղամարդու մեկը տեսնում է, կներեք էլ այս գենդերային անեկդոտի համար, բայց պետքա պատմեմ։ Ասում է դու հարբած ես, ասում է բայց դու գեշ ես։ Ասում է դու հարբած ես, բայց դու գեշ ես։ Երրորդ անգամ երբ որ ասում է, ասում է ես կոյաղանամ, բայց դու տենց գեշ էլ կմնաս։ Հիմա մենք մեր սխալները ընդունում ենք, նույն բուհերի հետ կապված 2029 թվականին այդ հարցը վերջնականապես կլուծվի, բայց դուք նույն ձև գեշ էլ կմնաք։ Արձագանքը։ Պատասխանեք։ Արձագանքը։ Չունեք պատասխան, պարոն Մարզպետ։ Հա, ունեմ, ոնց չունեմ։ Ես անեկդոտ չեմ սիրում պատմել, դրա համար անեկդոտով չեմ պատասխանի, շատ ավելի լուրջ կպատասխանեմ։ Գիտեք ձեր կեցվածքը ոնց է։ Ձեր 8 տարվա համար դուք ամեն օր ասում եք այո, սխալվել եմ։ Արցախի հարցում սխալվել եմ, այդ հարցում սխալվել եմ, այն հարցում սխալվել եմ, արտաքին հարաբերությունների հարցում սխալվել եմ, հռչակագրի հարցում սխալվել եմ։ Լավ, այդքան որփի գլուխ չի այս երկիրը, որ սենց խուզելով գնաք ամեն անգամ ասի վայ ականջի ծայրից կդրել ենք, կներեք, մյուս անգամ չենք կդրի, հետո անցնենք մյուս ականջին։ Որփի գլուխ չի այս երկիրը, դրա համար ենք ասում գնացեք։ Շնորհակալ եմ։ Բայց նոր ենք եկել, պարոն Մանուկյան, ուր գնանք։